Robert Khocharyan, Serge Sargsyan, Grzo Rakhpitara, Garnik Grigorian, et Lennagantsi Bozitren, Martunik Grigoriani et Miasin, Forsh, Antsakarten Mshakuitin, Forsh, Taron Markaryan, Kamil Khachi Mkhik Bozitren, Nikolinasin, եւ իհարկե Grant Candy եղբայրներ։ Вся семья в сборе. Մնացածին արդեն բան կանենք, կանրադառնանք։ Նախ մինչ թեմային անցնելը, իմ ելույթից հետո, նախորդ հաղորդումից հետո, որը վերաբերվում էր Ժառա Էնիգման 18+ գիշերային ակումներին, Սիսակ եւ Սասուն եղբայրներին, SS։ Մենք ստացանք մի քանի տարբեր զանգեր ատեղի աշխատակիցներից, դաժե մեկը զանգել է, ասում է, պարոն Ղուկասյան, ատեղ ստրիպտիզ չեն պարում, ասում եմ, բա ինչ են պարում, ասում է, դե ստրիպտիզ չեն պարում, ասում եմ, հասկացանք, ինչ են պարում, ստրիպտիզ չկա, ինչ կա, ասում է, դե հարցանիքի ժամանակ որ պարում են, տենց պարեր, ասում եմ, հարգելի, այսինքն այդ ամեր ղզղնած ворցերը գալիս են, ոնիշ տենան, բան հարցանիքի պար։ Ամենադեպս Սիսակ եւ Սասուն, ես չգիտեմ, սա ձեր կազմակերպածներ, թե ձեր կոլեկտիվի անձնական ինիցիատիվան է, ասենք զանգել վրա-վրա ասել, որ թե Սիսակը, թե Սասունը, մե լավ մարդիկ, մե ինտելիգենտ մարդիկ, մե ձեզ սիրող մարդիկ, չգիտեմ, ինչ կար չկար ասին, բայց ես ուզում եմ երկու բառով ձեր երկուսին ասեմ, որ հիմա ձեր մոտ, չգիտեմ, ստրիպտիզ են պարում գիշերային ակումբում, բայց ասում են չէ, ստրիպտիզ չեն պարում, հայկական ժողովրդական պարեր են պարում, ես առաջ անգամ եմ տենում գիշերային ակումբ, որտեղ որ պարում են հայկական ժողովրդական պարեր, ես մի օր պիտի մարդ ուղարկեմ ձեր մոտ, կամերան միացնի, դուք էլ այդտեղ լինեք, տեսնեք, նշանակություն չունի, ու ասեմ, հլի մի հատ ցույց տվեք ձեր հայկական ժողովրդական բանը պարերը, խոսքի օրինակ, ինչ են պարում ձեր մոտի աշկեքը, ասում է, չէ, դա ստրիպտիզ չի, ասում եմ, ի՞նչ ա, ասում եմ, դե հարսանիքի ժամանակ ժողովրդական պարեր, մեռել էի, ինձ հետաքրքիր է ելնելու այդ հայկական ժողովրդական պարեր պարելու պարը գիշերային ակումբում խզղնած տղեկի ֆոնի վրա, բայց եթե ես նման բան տեսա ձեր մոտ, ես խոստանում եմ անվճար գովազդել ձեր գիշերային ակումբները, Ժառա, Էնիգմա, 18+, ոնց կա չկա, ձեզ տրամադրել ցմա դիվանագիտական անձնագիր, անգամ իշխանության գալու դեպքում, որը սարերի ետևում չի, ես ձեզ ազատելու եմ նաև եկամտահարկից, ասել եմ, ռաս ատեղ աշխարում միակ գիշերային ակումբնա, որը որ ներկայանում է հայկական ժողովրդական պարերով, ընդրոն ձեր չտակ, ընդեղ կուզեք Նաիրան աղջիկներ, Սակո անուշ, Սուսերով պա, ինչ ուզում եք դրեք, բայց ժողովրդական պարեր պիտի լինի, դա կլինի բացառիկ երևույթ, ու Սիսակն ու Սասունը կդառնան ձեր ախպեր, եթե մնա տես բան կա, ես մի օր գալու եմ, տենամ այդ հայկական ժողովրդական պարերը ոնց են ձեր մոտ, տես բան լսել էի, ուզիք չէի լսել, տենում ես ինչ ազգասեր ազգանվեր մարդիկ գիշերային ակումբում ներկայացնում են հայ մշակույթը, դագաղը դնեմ Ժաննա Անդրասյանին, ասենց բան Ժաննա Անդրասյանը անգամ չէր կարա մտածեր, ու մարդիկ է թմեն, ասենքն Ժառա, Էնիգմա 18+, բայց հայկական ժողովրդական պարեր, ինձ ասում են Նախշուն, Բաժի, հաստատ, ատենց երկեր հանչում, մենք չգիտենք, ատեղ, ատենց երկեր հանչում, սո, շարունակեք, բան չասիք, ուրեմն մեզ ահազանգում են կապված Զովունի, Զովունի եղվարդ, ատեղ թաղամաս կա, որը կոչվում է Զովեր թաղամաս,
Ես նկատեցի այդ զովեր թաղամասի սեփականատերներ, ովեր կառավարության դեմը միտինգ էր անում, լրագրողները հարց ու պատասխան, ինտերվյու, մարդն ասում է, որ մեբոզի տղություն, իա այդ ինչա ներդրում այն ծրագիրը, բայց փրթե եղել ձևակերպած, 1 քառակուսի մետրը 4000 դրամով, Նիկոլ Փաշինյան բոզի տղեն, Նիկոլ Փաշինյանի կառավարությունը, այդ հողերը ծախելա, քառակուսի մետրը 4000 դրամով։ Ու այդ մարդիկ, ովքեր որ գնացել են կամ գնալու են զովես թաղամասում բնակարան առնելու, այդ առնողը պիտի լինի կատարյալ ոչխար, որ գնա գաջի գործարանի քթի տակ, առնի բնակելի թաղամաս, տուն, կվարտիրա, լուսամուտը բացես, գաջի գործարանի թունավոր արտանետուները ասես քամին բերի ծրբխի քիտու բենիդ։ Ու հիմա անգել են այդ մարդու հետևից, ես ուղղակի բանը ինտերվյուն տեսա, ու ասում են, որ այդ գաջի գործանը պիտի լինի բիզիմդիր։ Անտեղ խոսվեց ինտերվյուի մեջ, որ տեղի ուժային կառույցները, KGB-ի պետ եւ այլն շանտաժ են արել տեղի բնակիչներին, այսինքն գաջի գործարանին, նույն այնտեղ մի հատ անհատկում հողի միջով պիտի այդ մտրուբեք հանցնեն, դառնան, ասել են կամ այդ հողերը գաջի գործանը ծախմեք, կամ ձեզի ղրգմենք դեռ դատելու։ Այսօր մենք իմացանք, որ ընկեր Աբազը աշխատանքից ազատել է Եղվարդի KGB-ի պետին, դա ժողովրդական լեզվով ասեմ, հերացվել է, բայց ինչի՞ հերացվել։ Նա պիտի դատվեր, ընկեր Աբազ։ Մենք այսօր քեզ առանձին ենք ծծցնելու, պրիվատ։ Ուրեմն, որովհետև ընկեր KGB-ի պետը զով էր այսպես կոչված թաղամասի սեփականատերերի, շահառուների, որում ներառված են Նիկոլը, Պուպուլը, Արիստեհելը, Ռոմանոս Քամհիը, Օդիգարի, Իչեսրուշ Ալվարդ, Իչեսրը, բան տրուսիկն էլ հան, դում ձեր բանտենը մեզ, չէ, վեկան, հələ մեր քոշնացուցով։ Տես, դու ընդե բանտենը մեզ, Ռուզիկ դու տե բանտենը մեզ։ Ինչ որ մի կախ բան կա, բերանի խորոշում ես, մեր լեզվակա կախ, այդ լեզվակի պուպուլ, նո պուպուլ, Նեմա, նեմա պուպուլ, ես ուզում եմ հասկանամ, դու, որ դաժե քո ոտերի արանքը ես օրգան չեմ տենեմ անձեն աշկով, հնարավոր չի, պիտի խոշորացուցը դնես, էլ մազերը ավելի երկար են, բան չէ երևում, հլա բան ձեռներովդ բաց, սիսի բաց ձեռներ, հա ազիվ երևաց մի հատ, այս հետեմ բան, ու ես բոզի տղեն, ես Սասուն Միքալյանի ղախպի տղեն, ես մատուցող շովեր, որ անկիրտ բոզիս տղեն հերիք չեք է դարելա պետական վերահսկողության ծառայության պետ, մի հատ էլ բիզնես ա դրե, բնակելի թաղամաս ա սարքը, անուն էլ դրելա զովեր, զովեր, լիլի զովեր, գնա բուժվի, գոն է գնա վիրահատվի այդ բոզի տղա, ատե մի բան կոխեն, բադրջան, ինչ-որ մի բան, ճարեն, դա չէ արեստական, ճարեն, որ մարդ իմանա, ես ուսում եմ հասկան, ես ինչ սերա, ես ղախպի տղեն, ու քո KGB-ի պետը իրեք հատ, կվարծիրայա ստացե այդ տարածքից, իա պաշտոնական դիրքի չարաշահման և շանտաժի համար, հիմա առաջանում է հարց, Աննա Վարդապետյան, Սասուն, պետք է դադվի Եղվարդի KGB-ի պետը, թե ոչ, իհարկե պետք է դադվի, բա ինչի եք հանեք ձեր դուր, պաշտոնական դիրքի ակնհայտ չարաշահում, վեկալել են, տարել են, ծեծել են, ջարդել են, սպառնացել են, ինչ ասես արել են, որ այս մարդիկ իրանց գործարանը, իրանց հողերը ծախեն, Նիկոլ Ուսուշուհի, Ռոմանոս բոզի տղեկի վրա, որոնք որ ըտեղ որոշել են կամ սարքում են բնակելի թաղամաս, անուտն են դնում են զովեր։ Բայ հիշեցի մի հատ երևույթ կար, Դավիթ Սանասարյան, ինձ նեց հետարքիրա, ինչ եղավ այդ տղեն։
19 թիվներ, 18, Հանին, վրեն, Գորց Հարուցին, Վանեցյանը վրեն, Մուտի տգրեց, այն շիշպրնողի հետ, դրին, դոմպին, ծսցրին, պրին արևի տա, դեց եմ ենաս մուտ, հիմա Դավիթ Սանասարյանը վերջը հանցագործա, թե ոչ, 2018-19 թվից Բզուկ բոզի տղեն, բզուկ! Բզուկ, ուրիշ ոչ մի բան։ Ու եսի հիմա դարելա բիզնեսմեն, բնակելի թաղամասա սարկան պորրնիքի ծնունդը։ Աբազյան, եղվարդի կագեբեի պիտը, ծենց պիտի հերացվի և վերջ, չի դատվում խի։ Եթի չի դատվում, Աբազյան, համպերի, ես ես ուք ես տսցնելու եմ, ասնենք առաջ, մի լոպը, ուրեմն մի հատ ֆեյք դլով Լիլի Թումանյան, իմ նախորդ ելույթի տակ մտելա կոմենտարիա է գրեն, ասմա մի անգամ խոսում եք սպանությունից, ինչ-որ մեկի սպանությունից և վերջ, ես չնայց գրավորույն եմ պատասխանել նման ագարկեքի, լրացուցի չել եմ ուզում բան հրապարակային որ եմ պատասխանել, ուրեմ են սիրելի հարգելի կաղաքացին էր, եթե դուք չեք խոսում, չեք սանկանում խոսել ձեր քերական գործերից, Վարդան Ղոկասյանը չի կարող ամեն իր հաղորդման ժամանակ ամեն անգամ խոսել միևնույն թեմայից, երբ որ հարազատները լռում են։ Հիմա այն չախ Ռուստամի փաստաբան Գանդոնը հել է հայտարարել, ասում է չախ Ռուստամին անհիմն են բռնել։ Վարդան Ղոկասյանը ասեց չախ Ռուստամին բռնին։ Վարդան Ղոկասյանը ընկեր չախ Ռուստամի փաստաբան, օդից չասեց, արգիշտը իմ աշկի լուսը չի, քնչական կոմիտեն աշխատեց, վերջապես գոնեմի գործով, կիսատ պրատ, բայց աշխատեց, որով հետև հանրային աղմուկը շատ մեծ եղավ, իշնորիվ Վարդան Ղոկասյանի, և քո պաշտպանյալ չախ Ռուստամին, ովը որ պատվիրել էր ֆազի սպանությունը, բռնեցին, հիմա էլ դրել են, տիկտոքով, միկտոքով, տարբեր տեղերով գրեմ են չախ Ռուստամը շաքար ունի, հետո ով շաքար չունի, Հայաստանի ազգաբնակչության կեսը շաքար ունի, շաքարը դա ապրելակերպ է, շաքարով քերական պատասխանատվությունից չեն ազատան, էդի ես չեմ հորինում, ինգեր պաստաբան, դրա համար, ես կեզ մի փոքրս կոնսուլտացիա տամ, հլը մեթը մեզ սոցապ, են որ թոշակավորը մեն է, հարց ես տալի, շաքար աղտով մարդուն հաշվանդամություն, տալիս եք թե ոչ, թոշա այդ սոցապի տեղը նստաց մեզ ծծերով կնանիք, ասմ են ծիցս ծ խամամա իա դեղերը, իա մար վուլ լրվմա, չաղ Ռուստամը դվոր կիչ լապի, շաքար չի ունենա, բերթում դրամալ բոլոր պայմանները ստեղցված են, այսինքն շաքարախտով թեման շահատկել և քերական պատ կալանքից ազատել, այդ խաղը մորացի, չի գիտեմ, սրանցահոքներ, նրանցահոքներ, տերաստված, մայրամաստվածածին, նկարնի, սրպապատկերնի, աղոտքնի, ինչ ասես, սոցալական ծանցերով տարացեմ են չախ Ռուստամիվը, այսեց որ միամիտ մարդ նստի նայի, կասի ու դնես Նելսոն միանշանակ ասել, հետել չեմ ասեմ են Սուր պետրոս, Մետրոս, գրիքոր լուսավորիչ, էր սախ չաղ Ռուստամի դեմ տարմ են խերը գլող, մեզ Սուր պարտ, մեզ գովազդ են սկսել, մեզ եսի մի չեն արել, մեկը չի ասեմ, չաղ Ռուստամ, ունեց
Են ագարկի հետ խիշ դոնպվըմ, մեկ, չախրուսամ, մարդուն զակաս խիշ տալըմ, էրկու, ու իտպես շառունակ, էլ չեմ ուզում, Ռուսաստանում խիս հետախուզման մեջ, այ բալամ, ընդ ինչ կաք ես կերեն, դու մեզ սպան է, իրեք, ու տենց շառունակ, դրել են, միատել ասմա Վարդան Ղուկասյանն ասեց, Եթե Արգիշ Քյարամյանը Վարդան Ղուկասյանի ասելով է փագում, ուրեմն Արգիշ Քյարամյան երևի թե պիտի վաղուց փագածլներ Տիկո, Միկո եւ այլը, մենք մեռանք կոռուպցիայի եւ մնացած նմանատիպ սպանություններով հաղորդում տալ, բայց քնչական կոմիտեն դոլարնիկը վեգալմա, փոսմա բարի ճանապարհ։ Հիմա կտանեք Արգիշ Քյարամյանին կամ Աննա Վարդապետյանին տոննով, չամադաններով դոլարնին կտակ, բաց կթողան, պարտասն են, դոլարնին մունատ։ Իսկ այն, որ չաղ ուստամը քակակեր ազնավորություն ա, չեր քական, որ չսովածանար, էդ էլ ա փաստ, ինքը Բերդում կպտի, բայց ոչ Աննա Վարդապետյանին սունկով դոլար կտա, ոչ Արգիշ Քյարամյանին դոլար կտա, դրա համար էլ բռնել են, պարտաս են, այսինքն կալանքը կգրի Բերդում։ Իսկ այն մարդիկ, ովքեր որ ասում են, թե ինչի է մի անգամ խոսում, մի անգամ չէ, ովքեր, օրինակ, բժշկուհի օրվելու վրա էր մնում, այդ բժշկուհի երկու-երեք անգամ օգտագործել է այս միկրոֆոնը իր ամուսնու սպանության հետ կապված։ Եվ այդպես շարունակ, եթե մարդիկ կան, ովքեր որ ցանկանում են իրենց խնդիրը բարձրաձայնել, ստեղով էլ չեն կարող, ամեն երեք շաբթի, ժամը 10-ին, առավոտյան, զանգահարում են սրանից հետո պլուս 1 929-915-01 հեռախոսամարի միայն երեք շաբթի օրը առավոտյան ժամը 10-ից կրկնում եմ, մնացած օրերին այդ հեռախոսը չկա, գոյություն չունի, զանգում են եւ խնդրեմ խոսապողով խոսում են, չէ՞ ստեղով, այսինքն ես ինչ պիտի զովածի հարազատից ավելի շագրված լինեմ, ամենօր դնեմ ներփչացնեմ զշտո։ Իմ հորն է սպան է, իմ մորն է սպան է, իմ աղբուրը, իմ մարդու թե իմ քերնայ բոզի տղեկ։ Ուրեմն ահազանգում են ավտո ներկրողները կամ ընդհանրապես են մարդիկ, ովքեր ուզում են քշեն էլեկտրոմոբիլ։ Նախ, սիրելի քաղաքացիներ, ես խորհուրդ եմ տալիս ձեզ չօգտվել էլեկտրոմոբիլներից, որովհետև շատ վատ մեքենաներ են։ Մեքենա ճանապարհ պիտի գնես, հետո դնես, մտածես, որտեղ կանես 40 րոպե, որ զարյատկա վեկալի նորից գնաս։ Պրիտոմ Տեսլայի զաբրավկեքը էլեկտրոմոբիլների համար ուրիշ են, մնացած էլեկտրոմոբիլների համար ուրիշ են, ինչևից է, մարդիկ ուզում են ներկրեն։ Հայաստանի Հանրապետությունը արտոնություն ա տվել, այսինքն թույլ ա տալի առանց մաքսազերծման ներկրել մինչև 7400 մեքենա։ 7400 մեկը ԹԿՄ ասոյի փայտիկին մաքսազերծվում ա, 250-ից մինչև 1,500,000 դրամ, պլուս ինվոյս 2% չափով։ Հիմա քաղաքացին ասում են, պարոն Ղուկասյան, մենք պիտի դնենք գուշակենք, թե մեր ներկրած մեքենան 7,400 մեկնա, թե 7,300-նա, այսինքն ոչ մի տեղ այդ թիվը չի երևում, որ մենք հասկանանք մեքենան եկավ հասավ մեզ, այսինքն Հայաստան, մենք մաքս վճարք տուրք վճարելու ենք, թե ոչ, դա ինչ որ անասուն օրենք է։ Եթե մսրել ես բոզի տղա, էլեկտրոմոբիլ ես ուզում խթանես, որ բերեն, եմ միանգամից, ով ուզում ա թոբերի, ինչքան ուզում ա թոբերի, ես ենք 7400 թիվը խեք վեկալ է, մտոմ ինչ, իմաստը, կամ եթե դրել ես 7400-ը առանց մաքսազերծման, 7401-ը, ուրեմն թիվ թո ըլնին դեղ online, որ մարդիկ իմանան, ասենքան իրանց մեքենան որ գա մոտավորապես ինչի տակա ընգնում, տուպոյ Նիկոլ Բոզի տղու ընդունած օրենքներից մեկը, այս ագարկի վաստակի, ում որ քակելուց բռնես, ասում է չէ, ես չէի քական, ես պրոստը նստացի ունիտազի վրա։ Դոկ կուսակցության իշխանության գալու դեպքում էլեկտրոմեքենաները կլինեն անսահմանափակ ներկրման հնարավորությամբ առանց մաքսազերծման։ Միանգամից ասում եմ, հակակոռուպցիոն,
Ռեկալի հայտարարություն էիք տարածել գլորիա կարի ֆաբրիկայի այդ բիձու կալանավորման ձերբակալման հարցով։ Հետարքիրա, բա առաջ խիչ են գնացել, ավելի խորը։ Մարդիկ ահազանգը մեն քո չինովնիկներն ավելի շուտ, որ գլորիա կարի ֆաբրիկայի սեփականատերն է Դաշնակ Դավիթ Լոքյան։ Այն որ մենակ քիթա, մարդիկ ամենակ ծից են, մարդիկ ամենակ քիթ են, մարդիկ ամենակ խեռ են։ Պես կատեգորիաներ կան։ Հիմա Լոքյանի բախտը չի բերել, մենակ քիթա։ Հիմա այս մարդու հետևից քիչ է գեցել։ Կարի ֆաբրիկայի թիմի սեփականատերն է Դավիթ Լոքյան։ Ու միանգամից ասին, պարոն Ղուկասյան, եթե որևիցե մեկը ձեզ կզանգի, կասի, որ Լոքյանը թե կապ չունի, հանգիստ ասում ես, դու բոզի տղայս, դու տրոպկեն դնում ես։ Սիբարի։ Էդի քաշքա տողն ասում։